Իմ ընտանիքից 5 պատերազմի մասնակից եմ ունեցել։ Հիմա առասկերիշ եմ մնացել։ Մի ասեպական տուն եմ ունեցել մի ադեկիսա կարուց։ Տվեցի թուրքին, թուրքուշ տվեք թուրքին առանց հեշպանի։ Չէիք մտածել ժողովուրդ։ Ես Գյումրի բնակիչ եմ, ընդեմ եմ հետ գնացել նորից։ Քաշաթաղի շրջանքի Ակունիս, բազմազավակ ընտանիք եմ եղել, աղջիկ ջան։ 5 երեխես ընդեղ են ծնվել Ակունիս գյուղում։ Մնացել ենք, շենացել ենք։ Անպայման, անպայման։ Առանց որևէ բանի։ Քարերի, 97 աղջիկ ջան։ 97 թվականից բնակվել ենք ընդեղ։ Ակունիս գյուղում, Քաշաթաղի շրջանը, լուսային թևը։ Իմ երեխեքը 5 ընդեղ են ծնվել։ Դպրոց են գնացել, քարերի վրա նստած 10 էր, մութ տարի, 11 տարի լույս չենք ունեցել։ Շենացրել էինք, ստեղծել էինք, ամեն ինչ 5 րոպեվա բրզավ։ Վերցրին ժողովրդից ներից տվին թշնամուն վեր։ Հիմա բնակվում ենք Գյումրիում, առայժմ չգիտենք ինչ, հյուրընկալի ընտանիքում։ Այո, Գյումրիից եկի, ասել եմ, քանի օրոր պետք է պիտի մնամ իմ ժողովրդի հետ։ Չեմ գնալու Գյումրի, մինչև դրական պատասխան չստանամ։ Անպայման, անպայման, թե գիշեր, թե ցերեկ, իշքան պետք է մնալու է։ Չենք տրամադրվել, որպես ես ենք նստացույց լինի, մտես տրամադրվածություն չկա։ Տրամադրվածությունը այն է, որ կոնկրետ հստակ պատասխաններ տան, հասկանանք ինչա կատարվում։ Բայց արդեն պատերազմից 1 տարի է, Ու ամբողջ քննիրը հենց հետա, որ 1 տարի անցել է, չէ, բնակվելու վայր ասենք, ով ոնց հասնում, մեկը բարեկամի տուն, մեկը վարձով, մեկը մեկ մեր բնակարանը չունենք։ Այդ է ամբողջ քննիրը հենց հետա, որ մենք մեր տրամադրվածությունը նորից ենք գտնում, ոչ թե նստած ցույցն է, ոչ թե միտինգներն է կամ ցույցերն է, այլ հասկանանք կոնկրետ ինչ ավ սպասում, մի տարի հետո է սպասում, 2 տարի հետո է սպասում, որ մենք դրան արդեն հասկանանք, ընտելանանք, ոչ թե գնա արի կամ դիմումը ճանկի քեսին կորելա, այդ մի տարի հազար են գոյատիվի, ավել այդ մենք չենք կարող։ Ես իմ սեփականան շնորհման տան թուղթը թողել եի գյուղում, Ակունիսում եմ թողել։ Շտապ դուրս գալու, շտապ դուրս գալու ժամանակ գնացել եմ Ստեփանակերտ, տանը բերել եմ։ Սերտիֆիկատը քսերոքսով, ես սեփական տուն եմ ունեցել։ Դեմի առանցում մնացել ենք, այսպես օտից կախված, սա ժողովրդի վիճակին է։ Բանն հաջողությամբ ասում եմ դենա վերձոր, եթե հարցը դուք ուղեցի, չէ՞, ասենք ասում են գնացեք վերձոր։ Ասում են, տեսեք, բնակիչները այստեղ հավաքվող բանկ, ասում են, կամ մեզ մեր տունը կտվեք, հա, կամ այստեղ։ Հիմա դուք ասում եք վերձորը տունը մնացել է, գնացեք ապրեք։ Չէ, ես ասում իրենց տարբերակը, կամ մեզ մեր տունը, որը աննան արել, աննան արել, որովհետև իշնամի այդ է, կամ այստեղ բնակչությամբ այ Այլ ընտրանք չկա, իրենք ասում են, մենք չենք ուզում։ Իհարկե չենք ուզում, որովհետև հիմա ես մեկնաբանեմ իջով, կներեք էլի, հիմա մեկնաբանեմ, որովհետև նույն հաջողությամբ մենք մի ամիս առաջ, մի ամիս երևի չի անցել, ապանատես եղանք այն դեպքին, երբ որ Հայաստանի միջազգային ճանապարհը փակեցին, նույն թուրքերը, ու մեր կառավարությունը, ոչ թե հայկական անուններով հնչեցրեց այդ նույն փակած ճանապարհների համայնքները, այլ հնչեցրեց ադրբեջանական համայնքները։ Մենք ադրբեջանից չենք վախում, մեր հայազգը ադրբեջանից հաստատ չի վախում, ալևի ես իմ շունը չի, որ մենք իրանից վախենք։ Մենք այսօր առաջինը, վերջ չէլի, չեմ ուզում մարացնել, որ իշխանությունից ենք վախենում, որովհետև մեր հետևից պատժեշկը մենք չունենք։ Այսինքն նույն հաջողությամբ ես հիմա ինչի հիման վրա իմ երեխուն վերցնեմ, տանեմ վերձոր, ասեմ տղա ջան, նայ խոսքի 2 ժամը 1 թուրքը անցնում է, ես այն նույն թուրքն ա, որը որ սպանել ա մեր ախպերներին, մեր ընկերներին, մեր հարազատներին, էդի ոչ կարա զմանենի, չի կարա լինի, ու այդ վստահությունը չկա, որ նույն հաջողությամբ կարող ա Ալիևը այդ ավլաց ուղեղը միամիտ մտածի, որ ինքը պետք է զաբուխ փագի, ու մեր կառավարությունը չի կարին ասի, ինքը զաբուխ փագի, ով ես դու որ փագես, այդ վստահությունը այսօր ժողովուրդը չունի։ Ու ոչ մեկը չի կարա հստակ ասի, հա այդ վստահությունը ես դիզի տալիս եմ, ձեր երեխուն վերցրա գնա։ Իսկ եթե կտա, այդ առաջի տվողը ես ունեմ Բերձորում 2 տուն, ես այն խոստանում եմ, առաջի տունս նվիրեմ իրան, ինքը մնա ընդի, իր ընտանիքով իր երեխեքի հետ հանդերձ, ես էլ իմ երեխու իմ ընտանիքի հետ հանդերձ, իր այդ մնա ընդի, ինչքան ինքը մնում է։ Ոչ թե նստի տեղը ասի դու գնա ընդի ապրի, ես ընդի 20 տարի ապրել եմ, 20 տարի ջահելություն եմ կորցրել, 20 տարի ծնողներն ընդի ջահելություն են կորցրել, առուկ ժամանակ են կորցրել,
Ու ինչի համար? Արդյունքը ինչ դառա? Ոչ մի բան։ Իշխանությունները ասում են ապագա կա, եւ հենց այս որտեղ ապագա կա։ Այս թեզով վերընտրվեցին նորից։ Գիտքնի եք մի բան։ Թեզը մենք հասկանում ենք, նայեք, ուրեմն սենց է խնդիրը։ Նախքին չլինի, թո լինի ինքը, հիմա իրա տեղը ուրիշ մեկը լինել, լինելու էր ուրիշ մեկը, հնես չի, որ ես կոնկրետ հստակ իրան են ընտրել։ Ճիշտ ասես։ Պրոստը զուտ նախքիններին չընտրելու թեման է։ Ասում է ապագա կա։ Բայց հենց ներն ենք, նում կառավարությունը, ասում է ես չասեցի կա, հարցրեցի կա ապագա, թե ոչ։ Այդ դիկ է խնդիրը։